Եթերում իրական լուրերի ամփոփիչ թողարկումն է, ես Յուրա Վահանյանն եմ, բարի ուշ երեկո։ Թողարկումը սկսենք համավարակի տվյալներով։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 145 նոր դեպք, 717 քաղաքացի առողջացել է, վարակման 10 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 11361 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 993612 թեստավորում։ Տեղեկացնենք, որ հայաստանցիները շուտով կարող են պատվաստվել նաև չինական Սինովակ պատվաստանյութով, որի 100,000 դեղաչափ հասել է Հայաստան։ Իդեպ այսօր կնոջ Աննա Հակոբյանի հետ կորոնավարակի դեմ պատվաստվել է նաև վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, կադրերն առանց մեկնաբանության։ Ավելի ուշ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այցելել է ազգային ժողով, որտեղ արտահերթ նիստի շրջանակում օրակարգի թեման վարչապետի ընտրություններ։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը ներկայացրել է իրենց վարչապետի թեկնածուին։ Վարչապետի կողմից վարած բանակցությունների արդյունքում Հանրապետության նախագահի Վարգավաճ և Լուսավոր Հայաստան խմբակցությունների հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել սույն թվականի հունիսի 20-ին անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման համար ներկա օրենսդրությունը սահմանում է ընդամենը 1 տարբերակ, այն է ազգային ժողովի արձակումը, որը կարող է տեղի ունենալ վարչապետի թեկնածուին 2 անգամ չընտրելու պարագայով։ Հենց այդ նպատակով իմ քայլը խմբակցությունը առաջադրել է Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Այսքանը, շնորհակալություն։ Վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը շեշտել է, որ հավաքվել են, որպեսզի կատարածվի խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների Հայաստանի նախագահի հետ ձեռք բերված պայմանավորվածությունը հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Թեկնածուն հույս է հայտնել, որ բոլոր խորհրդարանական ուժերը կպահեն իրենց խոստումը։ Մենք հավաքվել ենք, որպեսզի կատարածենք այն պայմանավորվածությունը, որ ձեռք է բերվել խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հետ, մինչ այդ քննարկումներ են եղել Հանրապետության նախագահի հետ, և ձեռք է բերվել պայմանավորվածություն սույն թվականի հունիսի 20-ին անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ այսօր այս փուլն է, առաջին փուլն է ընտրությունների։ Ես հետևյալն եմ ուզում ընդգծել, այս ընթացքում շատ քննարկումներ, շարարկումներ են լինում այն մասին, որ ահա ինչ-որ մի պահի, ինչ-որ ուժեր փորձելու են երկրորդ փուլում, այսպես ասած, այլ սցենար զարգացնել։ Ես նախորդ անգամ ասել եմ այս ամբիոնից, որ եթե այդպիսի փորձեր լինեն պայմանավորվածությունների խախտելու, մենք ունենք պատրաստի լուծում, այդ դեպքում իմ քայլը խմբակցությունը կընտրի վարչապետ։ Եվ ես հույս ունեմ, որ պայմանավորվածությունները որևէ կերպ խախտելու փորձեր չեն արվի։ Ազգային ժողովի հատուկ նիստում, որի օրակարգում վարչապետի ընտրության հարցն է, թեկնածու Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև կորոնավիրուսին, պատվաստանյութերին և իր պատվաստմանը։ Հիմա աշխարհում կա շատ լայն քննարկում և կա մեծ հավանականություն, որ ասենք 2021 թվականի երկրորդ կեսից կորոնավիրուսի դեմ չպատվաստված քաղաքացիների ճամփորդելու սահմանափակումներ պետք է կարող են մտցվել։ Հիմա քննարկվում է այդ հարցը, որոշում կայացվի, թե ոչ, այս պահին դժվար է ասել, բայց մենք պետք է տեղյակ լինենք սրանից։ Ինչու 2021 թվականի երկրորդ կեսին, որովհետև հիմա արդեն պատվաստանյութերի շուկան, այսինքն պատվաստանյութերի մատակարարումները կարգավորվում են, այսինքն հասանելիությունը ընդլայնվում է, և պատվաստման ամբողջական ցիկլ ավարտելու համար անհրաժեշտ է մինչև 2 ամիս ժամանակ։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք հիմա ունենք
պատվաստանյութի բավականին մեծ պաշար ձեռք բերած, ընդ որում տարբեր տեսակի պատվաստանյութերի, և հիմա մենք հնարավորություն ունենք սկսել լայնածավալ պատվաստումները, ընդ որում ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք հիմա թվերի անկման փուլում ենք, և եթե պատվաստումը ճիշտ կազմակերպենք, մենք կարող ենք արագ տեմպերով հաղթահարել համաճարակը, և ինչու է սա կարևոր, ես խոսեցի Հայաստանի քաղաքացիների դեպի արտերկիր մեկնելու հնարավոր սահմանափակումների մասին չպատվաստված, այսինքն սա նշանակում է, որ նույնիսկ բացասական պատասխանի դեպքում, եթե քաղաքացին պատվաստված չէ, կարող են լինել ճամփորդելու սահմանափակումներ, բայց նաև ես ուզում եմ ընդգծել, որ միջազգային տուրիստական գործակալությունների համար, որպես ուղղություն ակտիվացնելու համար շատ կարևոր չափանիշ է ընտրված, թե տվյալ երկրում պատվաստումների ինչ մակարդակի արձանագրվել։ Հիմա արդեն Երևանի, Հայաստանի տարբեր զբոսաշրջային վայրերում կարելի է տեսնել բարեբախտաբար զբոսաշրջիկներ, և եթե մենք պատվաստման ցիկլը ճիշտ կազմակերպենք, կարող ենք վերադարձնել 2019 թվականի ծավալները, և շատ կարևոր է նաև, որ հյուրանոցները, հանրային սննդի օբյեկտները և սպասարկման ոլորտի ընկերությունները կազմակերպեն իրենց աշխատողների պատվաստման գործընթացը, այսօր առավոտյան մենք առողջապահության նախարարի հետ քննարկում ենք, որ գուցե ինչ-որ տարբերանշան թողարկվի պետական, որ այն ձեռնարկությունները, որտեղ աշխատողների 70%-ը պատվաստված են, այդտեղ նշվի կլինեն ռեստորաններ, հյուրանոցներ և այլն, որ նշվի, որ այդ ընկերություններում գտնվելը, նրանց ծառայություններից օգտվելը համեմատաբար կամ ընդհանուր առմամբ անվտանգ է, և կոչ եմ անում նաև պատվաստանյութերի հետ կապված շահարկումներին չտրվել, որովհետև ես այսօր մտածեցի, ասում են, օրինակ, որ 200 միլիոն պատվաստման դեպք ա եղել և 187 օրինակ, կամ 200 բողոք, տարբեր, մեկը նույնիսկ գրանցվել է ինչ-որ մահվան դեպք, ես այսօր մտածեցի, որ եթե 200 միլիոն մարդու ուղակի սովորական խմելու ջուր տանք, որ ինքը խմի, այդ 200 միլիոն մարդու շրջանում ջուր խմելուց հետո, կարող են մարդիկ լինեն, որ կվատանան, վստահաբար մարդիկ կլինեն, որոնք կմահանան, որովհետև բարեբախտաբար մարդիկ մահանում են, դժբախտաբար, ներողություն, դժբախտաբար մարդիկ մահանում են, և կոչ եմ անում այդ քարոշչական տրուկներին, հնարքներին չտրվել, և կորոնավիրուսը նաև հատկապես հանրային լիդերներին, առաջնորդներին կոչ եմ անում սեփական օրինակով ցույց տնել այդ պրոցեսի կարևորությունը։ Շատ հաճախ, երբ մեր հանրային դիսկուսը լսում եմ, հասկանում եմ, որ Ադրբեջանի հետազոտությունը շատ փող ծախսելու անհրաժեշտություն չունի։ Ազգային ժողովի հատուկ նիստում վարչապետի ընտրության ժամանակ նշել է թեկնածու Նիկոլ Փաշինյանը պատգամավոր Թագուհի Թովմասյանի հարցին ի պատասխան, անդրադառնալով Հայաստանի սահմանների անվտանգությանը. Այն առաջնագիծը, որը տեսանելի է, կանխատեսելի է, մաչելի է, շատ վատ առաջնագիծ է, և փառք Աստծո, ոչ դուք, ոչ էլ ադրբեջանցիները չեք կարող դա տեսնել, և ես ուրախ եմ դրա համար, նշել է Փաշինյանը։ Մեկը կար, չէ, բանից պատերազմից առաջ ասում էր, ես լնեմ Ալիևի տեղը, հիմա կհարցակվեմ, հիմա մենք բան ենք անում, ճշգրտում ենք, որտեղ ինչ ուղությունները, ես խնդրում եմ հաջորդ անգամ միանգամից կոորդինատներով, քարտեզներով, կամ հրապարակեք, ասեք, օրինակ, կոորդինատ էսինչից էսինչը, մենք չունենք խրամատներ, այստեղ մի քիչ ուժեղ ենք, այստեղով չարժի հարցակվել, բայց այս կողքը փոքր միջանց կա, կարելի այստեղից մտնել, ժորդ մենք հասկանում ենք ինչ ենք անում ընդհանրապես։ Արձագանք։ Շնորհակալություն, պան վարչապետ, անկեղծ ասած տարակուսած եմ, որովհետև մեր առաջնագիծը գտնվում է ուղիղ Ադրբեջանի տեսադաշտում, և նրանք շատ լավ տեսնում են, և այստեղ որևէ կոորդինատի հարց չկա, և ես որևէ ռազմական գաղտնիք չբացահայտեցի իմ հարցում, այլ ընդամենը հարցրեցի, ինչու է մեր պաշտպանական համակարգը գտնվում այդ վիճակում, և ես ունեմ մտահոգություններ, այսինքն մտահոգություն բարձրաձայնել է, և այն մասին, որ Ադրբեջանը ուղիղ տեսնում է
մենք որտեղ ինչ կահավորվածություն ունենք, մենք որտեղ ինչ պաշտպանվածություն ունենք, մեր զինվորի արտահագուստը շատ մաչելի երևում է մի քանի մետրից, գոնե իմ մարզում եւ նաեւ Սյունիքում իրար հետ իրար դեմ դիմաց կանգնած են։ Այդ ինչ գաղտնիք բացահայտեցի։ Գաղտնիքը այն է, ըստ էության, որ մենք պատերազմից հետո չունենք կահավորված առաջնագից, այդ պատասխանն եմ ուզում իմանալ ինչու։ Շնորհակալ եմ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ միայն ադրբեջանցիները, այլև դուք չեք կարող տեսնել այն ամեն ինչը, ինչ որ արվում է, որովհետև այդ արվողի հսկայական մեծամասնությունը արվում է գաղտնի։ Այն առաջնագիծը, որ այսպես տեսանելի է, կանխատեսելի է, մատչելի է, ուրեմն դա վատ առաջնագիծ է։ Եվ փառք Աստծո, ոչ դուք, ոչ էլ ադրբեջանցիները չեն կարող դա տեսնել։ Եվ ես ուրախ եմ դրա համար։ Թե ինչու է Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը ճանաչել հայոց ցեղասպանությունը, վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը 4 գործոն է առանձնացրել, պատասխանելով անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի հարցին։ Եթե այս փաստը տեղի ունենար, ենթադրենք 7 կամ 10 տարի առաջ, դուք առավոտից իրիկու կլսեիք, թե ինչպես Հայաստանի ղեկավարության հմուտ արտաքին քաղաքականության արդյունքում տեղի ունեցավ անհնարինը։ Մի բան, որի համար հայությունը պայքարում է տասնամյակներ։ Այ հիմա չկա տենց բան, որովհետև Գեբելսյան պրոպագանդան Հայաստանի Հանրապետությունում չի աշխատում, կամ աշխատում է իշխանությունը, հիմա ընդհակառակն է, որ իշխանությունները ամեն ինչ անում էին, որ այդ փաստը տեղի չունենար, բայց ի հեճուկս թրքասեր իշխանությունների, ձեզ հայտնի մարդիկ, ընդհուպ ճշտով ապրող մարդիկ իրանց կապերը օգտագործեցին, որպեսզի Միացյալ Նահանգները, որը Միացյալ Նահանգների նախագահը, ով ձեզ հայտնի հեղինակության քրոջ տղայի հետ ջերմ հարաբերություններ ունի, այդ փաստը օգտագործի։ Հասկանում եք, ես տեսեք, այս շատ կարևոր արձանագրումը, բայց մենք ի վերջո ամենայն լրջությամբ պետք է հասկանանք ինչա տեղի ունեցել։ Ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ես կարծում եմ, որ այդտեղ կա մի երկարաժամկետ գործոն, մի միջնաժամկետ գործոն և երկու կարճաժամկետ գործոն։ Երկարաժամկետ գործոնը միանշանակ Միացյալ Նահանգների հայկական համայնքի և սփյուռքի աշխատանքն է հետևողական։ Բոլոր կազմակերպությունների, սփյուռքի բոլոր կազմակերպությունների հետևողական աշխատանքը։ Միջնաժամկետ գործոնը Թուրքիայի տարածաշրջանային քաղաքականությունն է եւ այս համատեքստում դիսոնանսը, որը առաջացել է Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջեւ։ Կարճաժամկետ գործոնները ես երկուսը կնշեմ։ Առաջինը 44-օրյա պատերազմը եւ դրանում Թուրքիայի բացահայտ եւ ակտիվ ներգրավվածությունը, եւ մյուս կարճաժամկետ գործոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական երկիր լինելը։ Այս 4 գործոններն են իմ համոզմամբ, որ բերել են Միացյալ Նահանգների նախագահի կողմից այդ աննախադեպ և պատմական որոշման կայացմանը։ Բայց ես ուզում եմ ասել, ձեր հարցի մեջ կոնտեքստ կար, որ մենք անդադ Լեռնային Ղարաբաղի հարցն ենք քննարկում, բայց ցեղասպանության ճանաչումը, այս նշած հանգամանքների բերումով ես կարծում եմ, որ տեղի ունեցողը կապ ունի նաև Լեռնային Ղարաբաղի հարցի և նրա հետագա կարգավորման հետ։ Եվ եթե Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանության, հայոց ցեղասպանության ճանաչման փաստին ավելացնենք այն մեկնաբանությունները, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը տվեց պատերազմից հետո, խոսելով Ղարաբաղի հարցի ծագումնաբանության և Արցախի հայության անվտանգության մասին, եթե սրան գումարենք նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների պատերազմից հետո արված համատեղ երկրորդ հայտարարությանը, մենք կտեսնենք, որ այս բոլոր գործընթացները
մեկը մյուսի հետ ունեն խորքային կապ, և ես ձեր թույլտվությամբ չմարամասնեմ այն հարցը, թե այս առիթով ինչ պատկերացում ունի Հայաստանի կառավարությունը, բայց ես կարծում եմ, որ մենք այս թեման խորհրդանական ուժերի հետ կարող ենք խորհրդապահական պայմաններում, եթե այդպիսի նախաձեռնություն լինի, քննարկել, որովհետև այստեղ կարծում եմ, որ իսկապես ձեր բարձրացած հարցը շատ տեղին է և լեգիտիմ, առավել ևս անելիքները և ռազմավարությունը պլանավորելու առումով։ Ես նաև նշեմ, որ այն պրոցեսները, որ շատ կարևոր են, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի առած հայտարարությունները և այն գործընթացները, որ մենք տեսնում ենք Ֆրանսիայում և տեսանք Ֆրանսիայում 44-օրյա պատերազմից հետո այդ թվում։ Այստեղ շատ լուրջ, իմ կարծիքով փող կապակցվածություններ և բովանդակային խորք գոյություն ունի և դա պետք է լինի անպայման մեր ուշադրության կենտրոնում։ Արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը հանդիպում է ունեցել Իրաքի ներկայացուցիչների խորհրդի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Շիրկո Մոհամմադ Սալեհի և նրա գլխավորած պատվիրակության հետ, որի կազմում է նաև Իրաք-Հայաստան խորհրդարանական բարեկամության խմբի ղեկավար Ռեհան Հաննայ Այուբը։ Զրուցակիցները հանգամանալից անդրադարձել են հայ-իրաքյան երկկողմ օրակարգի մի շարք հարցերի, երկուստեք ընդգծելով խորհրդարանական ձևաչափով համագործակցության կարևորությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում փոխգործակցության ամրապնդման գործով։ Այս համատեքստում բարձր է գնահատվել Իրաքյան համայնքի դերը որպես միջպետական բարեկամության զարգացման ամուրողակ։ Իրավապաշտպան Եվրադատարանում գերիների շահերի ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանը դիմում է ներկայացրել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան 19 հայ գերիների խոշտանգելու և սպանելու առնչությամբ։ Այս մասին Զեյնալյանը տեղեկացնում է Facebook-ի միջոցով։ Դիմումի մեջ մասնավորապես ասված է. 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում, ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ին կնքված Եռակողմ համաձայնագրի ստորագրումից հետո, շարունակվել են գերեվարվել ազգությամբ հայ քաղաքացիական անձինք և զինծառայողներ։ Գերության մեջ հայտնված անձանցից թվով 19-ը խոշտանգվել ու սպանվել են ադրբեջանական զինծառայողների կողմից, ինչը համարվում է ռազմական հանցագործություն։ Ռազմագերիների ազատ ազրկված անձանց խոշտանգելու, սպանելու փաստերի առնչությամբ դիմել ենք Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, ստորև ներկայացնում ենք նրանց ցուցակը, քաղաքացիական անձինք, Էդուարդ Շահագելդյան, Արսեն Ղարախանյան, Բենիկ Հակոբյան, Էլենա Հակոբյան, Սերժիկ Վարդանյան, Էլլա Վարդանյան, Գենադի Պետրոսյան, Յուրիկ Ասերյան, Միշա Մովսիսյան, Անահիտ Մովսիսյան, Նինա Դավթյան, Միշա Մելքումյան, զինծառայողներ, Էրիկ Մխիթարյան, Գագիկ Մկրչյան, Արայիկ Պողոսյան, Վարդգես Ղազարյան, Յուրի Ադամյան, Արթուր Մանվելյան, Նարեկ Բաբայան։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում գերիների ու ռազմագերիների շահերի ներկայացուցիչներ Սիրանուշ Սահակյան, Արտակ Զեյնալյան։ Ադրբեջանական Տելեգրամյան ալիքներից մեկը տեղեկատվություն է տարածել, թե Հայաստան-Ադրբեջան սահմանին հայ զինվոր է սպանվել հենց հայ զինծառայողների կողմից։ Ըստ տեղեկատվության այդ զինվորը փորձել է սահմանն անցնել ու հանձնվել ադրբեջանական կողմին։ Հակառակորդ երկրի լրատվականները նշում են, որ միջադեպը տեղի է ունեցել Ադրբեջանի և Հայաստանի սահմանի հատվածում ադրբեջանական Ջաֆարլի գյուղի և հայկական Վազաշեն գյուղի ուղղությամբ։ Տեղեկատվության ստուգման կենտրոնի հետ զրույցում Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ տեղեկատվությունը բացարձակ սուտ է։ Հիմարություն է, նման դեպք չի գրանցվել։ Այս տեղեկատվությունը ադրբեջանական քարոշչամեքենայի հերթական կեղծիքներից է, ասել են պաշտպանության նախարարությունից։ Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով հարուցված քրեական գործով որպես վկա հարցաքննվել է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Այս մասին նախագահը տեղեկացրել է Facebook-յան գրառմամբ, գրառման մեջ մասնավորապես ասված է. Հարգելի հայրենակիցներ, ինչպես եւ խոստացել էի, տեղեկացնում եմ, որ որպես ՎԿ հարցաքննվել եմ Արցախի Հանրապետության դատախազության քննիչների կողմից Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով հարուցված քրեական գործով։ Հաշվի առնելով տվյալ գործի կարևորությունը, հայտնել եմ հնչեցված հարցերի վերաբերյալ իմ ունեցած ողջ տեղեկությունները և վերահաստատել պատրաստակամությունս հետագայում ևս վարույթին օրենքով սահմանված կարգով մասնակցելու վերաբերյալ։ Հասկանալով մեր հայրենիքի կյանքի
կարևորագույն ժամանակահատվածին 44-օրյա պատերազմին վերաբերող իրադարձությունների բուն ընթացքն ու պատճառը հետևանքային կապերը բացահայտելու հանրային պահանջը առաջիկայում իմ իրական լիազորությունների ու իրազեկվածության սահմաններում նաև հանրայնորեն կներկայացնեմ որոշ հարցերի պատասխաններ։ Արցախի գլխավոր դատախազությունը հաղորդագրություն է տարածել, որում ասված է մեջբերում եմ 2020 թվականից առ այսօր քննությամբ դեռևս չպարզված անձը տարբեր հեռախոսահամարներով զանգելով Արցախի քաղաքացիներին եւ ներկայանալով որպես հայաստանյան հերոստանկերության աշխատող բանակում ծառայող որդուն գումար փոխանցելու եւ կարճ ժամկետում այդ գումարը հայաստանից ուղարկելու կեղծ խոստումով մոլորեցնելու եւ խղճահարությամբ վստահություն ձևավորելու եղանակով միջնորդ տաքսու վարորդների միջոցով Արցախի մի շարք քաղաքացիներից պարբերաբար հափշտակել է տարբեր չափի գումար, գումարին տիրանալուց անմիջապես հետո չեզոքացնելով կապի բոլոր միջոցները, նկատի ունենալով, որ խարդախության եղանակով ուրիշի գույքը հափշտակելու նկարագրված դեպքը շարունակվում է պարբերաբար կրկնվել, ուստի կոչ ենք անում Արցախի Հանրապետության քաղաքացիներին զերծ մնալ անծանոթ կամ կասկածելի անձանց հետ անվստահելի գործարքներից, իսկ սույն հրապարակմամբ ներկայացված իրավիճակում հայտնվելու դեպքում անհապաղ դիմել Արցախի Հանրապետության ոստիկանությանը մեջբերման ավարտը։ Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության պետական ծառայության սակրավորները, հումանիտար ականազերծման կենտրոն հիմնադրամը եւ The Halo Trust ոչ կառավարական կազմակերպությունն այսօր ռազմամթերքի վնասազերծման աշխատանքներ են նախատեսում Ստեփանակերտ, Մարտակերտ, Մարտունի եւ Ասկերան քաղաքների հարակից տարածքներում։ Չպայթած զենք զինամթերքի հայտնաբերման նպատակով Հանրապետության ամբողջ տարածքում գյուղատնտեսական եւ զբոսաշրջային վայրերում իրականացվում են ինժեներահետախուզական աշխատանքներ, որպես կանոն հայտնաբերված զինամթերքը սակրավորական ջոկատները պայթեցնում են տեղում, հնարավորության դեպքում տեղափոխում անվտանգ վայր։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հորդորում են պայթյունների ձայներ լսելու դեպքում չանհանգստանալ։ Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող Վարանդայի շրջանում այսօր իրականացված որոնումների արդյունքում Վարանդա, Հադրուտ, Արալեր, Խաչմերուկի հարակից տարածքից հայտնաբերվել է ռազմագործողության մասնակցի եւս մեկ աճյուն, նրա ինքնությունը պարզելու նպատակով կնշանակվի դատաբժշկական փորձաքննություն։ Վերջին տվյալներով զինադադարից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներից հայտնաբերված կամ ադրբեջանական կողմից փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1553 է։ Հանգստյան օրերին Արցախում կատարվել է 38 թեստավորում, գրանցվել է կորոնավիրուսով վարակման 3 նոր դեպք։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 24 վարակակից։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 6565 քաղաքացու հետազոտություն, որից միայն 789-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Ղրղզստանի այն բնակիչների թիվը, որոնք տուժել են Տաջիկստանի հետ սահմանին զինված բախման ժամանակ, հասել է 183-ի։ Մայիսի 3-ին Բիշկեկում կայացած ճեպազրույցում այս մասին հայտարարել է Հանրապետության առողջապահության և սոցիալական զարգացման փոխնախարար Ալիզա Ստոլտոմբեկովան։ Իդեպ Բիշկեկը և Դուշանբեն ավարտել են սահմանից իրենց զինվորական ստորաբաժանումները հետ քաշելու գործընթացը։ Այս մասին հայտնել է Ղրղզստանի ազգային անվտանգության պետական կոմիտեի սահմանապահ ծառայությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը մեկնաբանել է Միացյալ Նահանգների կողմից 2022 թվականին Պեկինի Օլիմպիական խաղերը բոյկոտելու հավանականությունը։ Այս մասին պետքարտուղարը խոսել է CBS News-ին տված հարցազրույցում։ Նրա խոսքով այս պահին այդ հարցն առանցքային չէ նախագահ Բայդենի վարչակազմի համար, քանի որ կան ավելի կարևոր խնդիրներ, եւ հետո դեռ 1 տարի ժամանակ կա։ Այնուամենայնիվ, ամերիկացի դիվանագետը չի բացառել բոյկոտի տարբերակը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Միացյալ Նահանգների քարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը հայտարարել էր, որ Վաշինգտոնը քննարկում է իր օտարերկրյա դաշնակիցների և գործընկերների հետ Պեկինի խաղերի միասնական բոյկոտի գաղափարը։ Աֆղանստանում չեն դադարում արճակատումները կառավարական զորքերի և Թալիբան շարժման միջև, որոնք զգալի տարածքներ են գրավել գյուղական բնակավայրերում ու ծրագրում են հարձակումներ մեծ քաղաքների վրա։ Ըստ վերջին տեղեկությունների, Թալիբան շարժման գրոհայինները հարձակվել են Աֆղանստանի արևմուտքում գտնվող ռազմական հենակետի վրա, սպանելով 18 զինծառայողի ևս 10-ին վիրավորելով, հայտնում է ՌԻԱ Նովոստի գործակալությունը տեղական աղբյուրներից։ Հաղորդում են, որ Թալիբները Ֆարահ նահանգի ռազմաբազա են թափանցել գիշերը հատուկ
խորված թունելով, բազայում հարձակման ժամանակ եղել է 30 զինծառայող։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը Էնթոնի Բլինքենը Միացյալ Նահանգներին կոչ է արել պատրաստվել Աֆղանստանում իրադարձությունների ցանկացած զարգացմանը, կապված այնտեղից ամերիկյան զորքերի դուրսբերման հետ։ Եվ օրվա վերջում եղանակային կանխատեսումների մասին Հանրապետությունում մինչև մայիսի 9-ը սպասվում են ժամանակ տեղումներ անձրևի տեսքով։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 7 նիշով, ապա կիջնի 7-ից 9 աստիճանով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։